Ես համար օրինակ շատ զարմանալի է, որ պետությունը փորձում է հիմա նորից սովորական մարդու գրպանը մտնել, որովհետև կամ պետք է ասել, որ ես իմ ապաշնոր քաղաքականության համար ներողություն եմ խնդրում և խնդրում եմ ինձ օգնեք, որովհետև անհասկանալի է, թե 1000 դրամը ինչ պետք անի, որ բանակին փրկի, առավել ևս, որ եթե դրա կարիքը կար, ապա բարի լինեիք, ասեիք, որ ժողովուրդ, մենք ուղղակի չենք կարողանում մեր բյուջեն լցնենք այնքան, որ կարողանանք ապահովենք մեր և բանակը, և մեր ժողովրդի կարիքները, սա կհասկանայինք, բայց հիմա պատկերացրեք, ժողովուրդ ինչ է վրդովված, ասում է, այն ովքեր որ գողացել են, ովքեր որ թալանել են այս երկիրը, նրանք ուրեմն պետք է ապահով ապրեն, այն սովորական մարդը, որը որ իր քրտինքով է աշխատում ենել 60, 70 կամ 100 000 դրամ, նրանից պետք է նորից վերցնեք այդ ձեր 1000 դրամ։ Հարցը առաջ գալիս է, դղյակաշին արարությունը, որը կատարվեց այս ընդհանուր այս 25 տարվա մեջ, այդ որտեղից արեցին այդ մարդիկ։ Կարող եմ կրկնվեմ և ասեմ հետևյալը, ինձ համար կոնկրետ դա դրամահավաք չէ, դա գաղափարախոսություն է, որը պետք է արմատավորվի ամբողջ հայ ժողովրդի մոտ, բանակը պետք է դառնա մեր ժողովրդի համար առաջի խնդիրը, հետևապես 1000 դրամ, 5000 դրամ, դղյակաշինություն, գողություն, անվստահություն, այդ բոլորը կա, այդ բոլորը կա բոլոր աշխարի բոլոր երկրներում, բայց եթե մենք ժամանակին հետևեինք Իսրայելի օրինակին և բանակը դարձնեինք պետության գերխնդիրը, ապա այսօր չենք արժանանա այդ քննադատություններին։ Դա մի մոմենտ եղավ, 92-94 թվականի պատերազմի ժամանակ ոչ պաշտոնական ազգ բանակ էս դաշինքը կազմավորվեց, երբ մարդիկ ոչ միայն 1000 դրամ, ես անժելա քեզ ասել եմ, երբ մենք ֆոնդ ունեինք, մի գյումրեցի մեծ հասակով մարդ բերեց մի ահագին փող և ասեց, իմ տունը ավերված է, սա պետք է ես իմ երեխաների համար տուն սարքեմ, սակայն ես այս ամբողջը նվիրում եմ բանակին զենք, զինամթերք, պարեր առնելու համար։ Ես անձամբ այդ մարդուն փորձում էի համոզել, որ մենք ունենք միջոցներ, դրա կարիքը չկա, դա օգտագործեք այդ նպատակին, ինչ որ դուք ուզում եք, և այս մարդը, հայրենասեր մարդը ստիպեց ու այդ ամբողջ գումարը տվեց, ուրեմն Արցախ կոմիտեին, որը զբաղում էր այդ ժամանակ ռազմական հարցերով։ Անվստահությունը կա, այո, համաձայն եմ, որ բանակում կան ստոր մարդիկ և ինչու միայն գեներալներ, գնդապետներ, դասակի ջոկի հրամանատարից սկսած մինչև գեներալից, այդի մեջ կային մարդիկ, որոնք, և հիմի էլ կա մարդիկ, որոնք ձերքը մտցնում են բանակի գրպանը, սա ամենասարսափելի բանն է, սակայն տուրք տալով այդ փաստերին, որը շատ դեպքում օբյեկտիվ օրինաչափություն է, որտեղ աշխարհի բոլոր երկրներում դա կատարվում է, մենք այս սուրբ գաղափարը էժանացնում ենք, սա գաղափարը նորից եմ կրկնում, ոչ թե դրամահավաք է։ Իհարկե այդ դրամը, որը մենք հավաքենք, բանակի խնդիրները չենք կարող լուծել, բայց դուք պատկերացրու եք 20 տարի հետո այս գաղափարը կունենա բոլորովին այլ որակ, բոլորովին այլ նպատակներ, հետևապես այս արհեստական աժոտաժը, որը մեր շատ քաղաքական գործիչներ, պատգամավորներ փորձում են, ուրեմն այս գաղափարի շուրջ սարքել, ես համարում եմ ոչ ճիշտ։